Անգլերենի ուսուցումը Հայաստանում տարեցտարի նոր թափ է ստանում, լեզվի կենտրոնների ավելացման դինամիկային ցուցընթացը ավելի ու ավելի է կատարելագործվում ուսուցման մեթոդիկան։ Համացանցը մասնագետներին հնարավորություն տվեց ծանոթանալու զարգացած երկրներում ներդրվող նորամուծություններին և կիրառել դրանք Հայաստանում։ Երևանում գործող անգլերենի ուսուցման կենտրոններից մեկի տնօրեն Հասմիկ Սարգսյանի խոսքերով. Լեզվի ուսուցումն էլ կենդանի երևույթ է, ցավոք սրտի շատերը կարծում են, որ խորհրդային միությունում ընդունված լեզվի ուսուցման կարգը լավագույն է և ենթակա չէ փոփոխման։ Մենք որդեգրում ենք ժամանակակից սկզբունքներ, որ լեզվի ուսուցումը դարձնում է ավելի մատչելի, ավելի հետաքրքիր և մեր ուսանողները ավելի մեծ սիրով և խանդավառությամբ են մասնակցում դասընթացներին։ Նյուվեյ ուսումնական կենտրոնում հնարավոր է հաշված ամիսների ընթացքում տիրապետել անգլերենի բազային գիտելիքների։ Դա իրական է ոչ այնքան դասերի ժամերի քանակի, որքան ուսուցման նորարարական մեթոդների միջոցով։ Անգլերենն այստեղ ոչ թե նպատակ է, այլ ժամանցի և հետաքրքրասիրության բավարարման միջոց։ Կենտրոնի սաներն իրենք էլ չեն հասկանում, թե ինչպես է նոր լեզվի պաշարը օրեցօր ներարկվում գիտելիքների բազա։ Սա իրական մարտահրավեր է դասագրքերով լեզվի ուսուցման դարերով կիրառված մեթոդին։ Նյուվեյ կենտրոնի Ամերիկայի Միացյալ Նահանգներում վերապատրաստում անցած աշխատակիցները բաժանում են անգլերեն ուսանել ցանկացողներին ըստ կյանքի հետաքրքրությունների խմբերի և յուրաքանչյուրի համար անհատականորեն մշակում իրենց աշխարհայացքին համապատասխանող ուսումնական նյութերը։ Այս մեթոդը լայն տարածում է ստանում արևմուտքում։ Մենք կիրառում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում օտարերկրացիների համար լավագույն մեթոդիկան անգլերենի դասավանդման։ Մեր մասնագետները պարբերաբար անցնում են վերապատրաստման կուրսեր, այս դեպքում մենք լայնորեն կիրառում ենք համացանցում մեզ ընձեռված հնարավորությունները։ Հասմիկ Սարգսյանի հետ զրուցեցինք նաև երեխաներին դպրոցներում տրվող գիտելիքների մասին, ոլորտի բազմաթիվ մասնագետների կարծիքով դրանք հաճախ հեռու են միջազգային չափանիշներից, և շրջանավարտներն ավարտում են դպրոցը երբեմն առանց հանգուցային առարկաների մասին նվազագույն պատկերացումների։ Այդպես դպրոցն ավարտելով հայ պատանիները անգլերենին չեն տիրապետում չնայած առաջին դասարանից այն ուսանելու հանգամանքին։ Դպրոցներում կիրառվում է սովետական միությունում ընդունված դասավանդման կարգը, իսկ այսօր երեխաները ձգտում են ավելի արդի դասավանդման մեթոդիկայի, իսկ մեզ մոտ ավելի շատ նրանք շփվում են, խոսում են, քննարկում են իրենց հուզող հարցերը, ավելի հետաքրքիր է մատուցվում լեզուն։ Անգլերենը, որ միջազգային հաղորդակցության գլխավոր լեզուներից է, Հայաստանում տարեցտարի նոր գրողներ է ձեռք բերում, անկախության սերնդի մոտ արմատավորվել է առանց անգլերենի իմացության լիարժեք ապագա ունենալու անհնարինության գիտակցումը։ Աշոտ Պողոսյան, Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։